Մենք ենք որոշում, ով կլինի այսօր վաղը, մյուսօրը բաց։ Հանձնաժողովի անդամները, որոշել են, որ ձեզ հետաքրող հայտնի պերսոնաժներին կանչելուց, ոնց որ թե մենք ձեզ տեղյակ պահենք ու մենք հրավիրել, բայց քանի որ ձեզ թոպ, հա, կազմը դեռ հրավիրված չի, բնականաբար այդ ինֆորմացիայից դուք զուրկ կմնաք։ Պարոն Քոչյան, իսկ ով էր հրավիրված Բաղդասարյան Պաշտոնյան պաշտպանը, որը մեզ մեր տեղեկատվությունը հարստացրեց։ Արտակ Դավթյանի հետ կապված օրերս նա հայտարարել էր, որ ձեզ ապրիլյան պատերազմի հետ կապված միկրոֆոն օգնում օգնում գործընկերը չէ։ Հա, փաստաթղթեր են կարևոր տրվել։ Եթե նախ ուզում եմ իմանալ Արտակ Դավթյան արդյոք ձեր հանձնաժողովում եղել է թե ոչ, եւ դեռ չի եղել, բայց անպայման լինելու է։ Ինչ երկու ժամ ինչ քննարկեցիք։ Մենք երկար քննարկելու բան ունենք, ունենք մեր հանձնաժողովի ճանաբերանսով։ Ո՞նց փուլում եք, չեք նկարագրի գնահատ։ Ամենահետաքրքիր փուլում։ Պարոն Քոչարյան, ավելի քան 4 ամիս է, եթե չեմ սխալվում, հանձնաժողովը սկսել է աշխատանքները։ Ինչ եք կարծում այն ժամկետը, որ մնացել է, որպեսզի հանձնաժողովը կամ երկարացնի աշխատանքները, կամ արդեն իր ձեռքբերածը հրապարակայնացնի, ինչ կանեք, ինչ գործողություն ես կարծում եմ, որ երկարացնեք, թե եթե անհրաժեշտ լինի, մենք կդիմենք ազգային ժողովին ժամկետը երկարացնելու, որը իրավունքն ենք ունենք։ Բայց դրանցից ինչ կա արդեն։ Ես այսօր չեմ ուզում ժամանակի շուտ նման եզրահանգման գամ, որովհետև մեր աշխատանքների ինտենսիվությունը խոսում է այն մասին, որ մենք աշխատում ենք 6 ամսյա ժամկետում ունենալ մաքսիմալ տեղեկատվություն, բայց ինքն էլ հասկանում եք, տեղեկատվություն արդեն մի մասն է, համանապակ փորձագետների արկայությունը հնարավորություն չի տալի, որպեսզի եզրակացությունների ամբողջ բլոկը, որոնք շատ ծավալուն են լինելու, կարողանանք մենք տեղավորվենք։ Եթե չկարողանանք, դրա համար էլ հանձնաժողովը որոշեց, որպեսզի խորհրդատուների ինստիտուտը բանանի, բայց արդեն մասնակցում են խորհրդատուների, մի մասը Նորատեր Գրիգորյանցի ինձ նամակ գրեց, որ ինքը համաձայն է եւ ինքը պարզապես հիմա Սիրիա է գնացել եւ խնդրեց, որ ինչ որ ժամանակ հետո նոր ինքը կորոշի, թե երբ է գալու, որպեսզի մեզ օգնի։ Չնայած օգնելու այդպիսի խնդիրը օգնելու կամ չօգնելու մեջ չի, իհարկե այդ բարձրակարգ զինվորականները մեզ միշտ պետք է կարողանան այնպիսի տեղեկատվության բաժակցությամբ օգնեն, որպեսզի մենք հանկարծ որևէ սխալ եզրահանգումների վրա այսպես շեղվենք, եւ դրա համար իրենց ներկայությունը շատ կարևոր խորհրդականների, ասացիք ԱԱԾ-ից է նաև, հա, մարդը։ Այո, հետախուզության հարցով ներկայացնու ռազմանոթային եւ ժամանակին դրանք բոլոր ունեցել են շատ բարձր կարգի գաղտնիության թույլտվություններ, բայց տարիների ընթացքում, երբ որ իրենք թոշակի են անցել կամ զորացրվել են, նրանք այդ գաղտնիության ռեժիմից դուրս են մնացել, եւ մենք հիմա վերականգնում ենք նրանց գաղտնիության թույլտվության, ուրեմն հնարավորությունը։ Եվ մի քիչ զարմանալիորեն, ոնց որ թե որոշ փաստաթղթեր ԱԱԾ-ում չկան։ Չէ, փաստաթղթերը կան, պարզապես դանդաղել էին, թերացել էին, պետք է արդեն պատրաստ լինեին, որպեսզի անկաշկանդ մեր բոլոր հրավիրյալները կարողանան մասնակցել մեր նիստերին։ Հիմա բայց, քանի որ Վլադիմիր Հարաբեյանը ինքն էլ հանդիսանալ պաշտպանության նախարարի խորհրդական, մյուս նիստին երևի այս ամսվա մեջ կամ նոյեմբերի առաջին 10-ին արդեն նրանք էլ լիարժեք մասնակցություն կունենան, որտեղ մենք ամենակարևոր փուլն ենք հիմա։ Քանոր Սիրանուշ Պապյանին շատ հետաքրում է, թե բարձրաստիճան զինվորականները երբ պետք է գան, ես ձեզ ասեմ, որ որևէ մեկը, որը ունի տեղեկատվություն, չի կարող հանձնաժողով չհրավիրված, հրավիրված չլինել։ Բոլորին հրավիրելու ենք մեր հաստատած ցանկով, դեռ մի բան էլ ասեմ։ Պարոն Քոչարյան, իսկ երբ հրավերները ուղարկվել են, թե նորեն ուղարկվել են։ Հրավերները ուղարկվում են, ըստ առաջարկի։ Ես չեմ պատկերացնում, ինչպես կարելի է մերժել մի հանձնաժողովի հրավեր, որը միտված է ապրիլյան դեպքերը ուսումնասիրել։ Այսինքն դուք ակնկալում եք նրանց բոլորին լսել։ Նույնիսկ Սերժ Սարգսյանին եմ ակնկալում, որ չի մերժելու։ Պարոն Քոչարյան, ավելի ակնկալել եմ բազմիցս դեռ 1 ամիս, 2 ամիս առաջ, որ եթե մարտի 1-ով հա լքեց Հայաստանը նախկին պաշտպանության նախարար Միքայել Արքայանը, ապրիլյանով ինքը պետք է ձև գտնի եւ կոնտակտի դուրս գա հանձնաժողովի որևէ անդամի կամ հանձնաժողովի նախագահի կոնտակտ կարողանա ապահովել,
չգիտեմ, տեխնիկական անչոր միջոցներով, Skype-ով, բանով, որովհետև հարցեր կային, որ իրեն էլ պետք է ուղղեին, որովհետև ինքը հանդիսալի այդ ժամանակ ռազմական գլխավոր տեսուչը, նախագահի առընթեր, եւ եթե որ ինքը չեկավ, ասեմ ձեզ, որ մենք հրավիրել ենք հանձնաժողով իր տեղակալին եւ ստացել ենք շատ կարևոր տեղեկատվություն, բնականաբար տեղեկատվության բնույթը եւ գախնություն ցույց չի տալի, որպեսզի ձեզ ներկայացնեմ, բայց այդ անձը, որ ունի գեներալի ուշադիրներ եղել է։ Պարոն Քոչարյան, քանի որ անդամ։ Բայց ես մենք որոշել ենք հանձնաժողովով, որ շատ բարձրաստիճան թոփերը որոնք կհրավիրվեն, հանձնաժողովը որոշել է, որ արդեն գուցե իմաստունի է, որպեսզի դուք տեղյակ լինեք, թե կոնկրետ ում ենք հրավիրել։ Քանի որ անդադ նշում եք պաշտպանության նախարարությունից ստացել եք ղեր կարևոր փաստաթուղթ, պաշտպանության այլ փաստաթուղթեր չեն լինում, բոլորը ղեր կարևոր ինֆորմացիայով։ Ուզում հասկանալ, այս ցանկը, որ կանչել եք եւ հարցակնել եք այսքան մարդու, առանցքային տարբերություններ կար այդ օրը ինձ ծառայություն տարած, ինչպես ասենք, 18 տարեկան զինվորականներին, ça այդ անմիջական, որտեղ իրենք են անմիջական առաջին հարվածը ընդունել եւ մարտի, հա, բռնվել հակառակորդի հետ, եւ այդ օրերի անմիջականը, ճիշտ ասկացեք, ոչ թե որոշում կայացողները, դա շատ կարեւոր է, այլ նաեւ առաջնագծի զինվորներին լսելն էր, եւ մեր ուսումնասիրությունների առարկան նաև հենց այդտեղ է, որը ես շատ եմ կարևորում եւ հանձնաժողովի բոլոր անդամներն են կարևորում, որովհետեւ ամեն անգամ այն ժամանակ վա 18 տարեկաններ, որոնք այսօր արդեն ունենալ են, մեզ մոտ այլ ապրումներ են առաջացնում եւ հպարտության եւ ցավի, հա, երկուսը համադրվում է եւ ասեմ, դա մեզանից տանում է շատ մեծ լիցք, որը մենք պետք է ծառայեցնենք հետագա նման սխալներ ցույց տալու առումով, եւ մեր հանձնաժողովը պարտավոր է այսպես առաջար եզրահանգումների գա, դրա համար մենք ոչ թե կարևորում ենք Սերժ Սարգսյանին կլսենք, թե Յուրի Խաչատուրին, մեր համար շատ կարևոր է մենք լսենք հենց առաջնագծի զինվորներին, որտեղ իրենց ընկերները մահացել են, բայց ով որ չի մահացել, նա ականատեսն է այն ամբողջ գործողությունների, որի մեջ ինքը հերոսապատում է կերպել։ Իսկ դուք ինչ եք լսել մոտ ուշադրություն շատ են այն զորանցի բնակ։ Ես երբեք չեմ ասի քանիսին եւ որ պաշտպանական շրջանից, բայց ասացի ձեզ, որ երևի այս ամսվա վերջ հրավիրյալները եւ դրանից հետո հրավիրվողները, որոնք ելնելու են բարձրաշիջան զինվորականներ, բոլորի հրավիրված լինելու մասին եւ անձի եւ զբաղեցրած պաշտոնի նախկինի, թե այս պահին մենք հանձնաժողովը որոշել ենք, որ տեղեկացնի նաև ձեզ նախատեսությունները, որպեսզի դուք պատկերացնեք նաև, թե հանձնաժողովը ինչ փուլում է գտնվում եւ ինչ հարցեր այս պահին կարող է հետաքրի հանձնաժողովին։ Իսկ հա, ստացավ արդեն։ Չէ, ախր դուք հիմա ինձ բռնասիրել եք մի պահի, որտեղ դուք կարող եք իրոք ամբողջական տեղեկացումը ստանալ։ Հիմա երբ որ դուք անընդհատ, չէ, աննար չի։ Պարզապես էտապները պետք է լինի այնպեսին, որ չվնասի մեր երկրի անվտանգությունը։ Ապրիլյան շատ զգայուն թեմա է։ Ինքը ոչ պակաս զգայուն է, քան մարտի 1-ը, ասեմ ես։ Ինքը իր մեջ նաև ունի հենց հանձնաժողովի պարտականություն այնպեսին է, որ ինքը պետք է տա լուծումներ հետագա սխալներից խուսափելու համար։ Հենց բանակին, սա պետք է մեր բանակի ուժեղացմանը եւ առողջացմանը։